Բարի երեկո, օրլրատվական ծրագրի հիմնական թողարկման գլխավոր թեմաներն են. Հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 75 անգամ, հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է մոտ 2000 կրակոց, հակառակորդն իր ոճը չի փոխում. Բյուջե 2017-ի նախագիծը հասավ խորհրդարան, գլխավոր բանախոսը ֆինանսների նախարարն էր։ Արդյունաբերական արտադրանքի կապիտալ շինարարության ծավալը 4%-ով կաճել նախորդ տարվա համար, իսկ գյուղատնտեսության արտադրանքը ընդհանուր առմամբ ծավալը կավելանա 10%-ով։ Աշխատանքները վրանի ներսում և վրանից դուրս, ճարտարապետների խումբն աշխատում է Թալիշում։ Այսօր ձիահի դեմ պայքարի համաշխարհային օրն է, մեր երկրում այս տարվա ընթացքում գրանցվել է միավի 12 նոր դեպք։ Օթերութաբանական կանխատեսումներ ձմռան առաջին օրը, ինչպիսին է լինելու այս տարվա ձմեռը։ Նախագահ Բակո Սահակյանն այսօր սահմանադրական բարեփոխումների նախագծի քննարկման շրջանակներում հանդիպում է ունեցել պետական կառավարման ոլորտի ներկայացուցիչների հետ։ Ինչպես հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, քննարկվել է սահմանադրական բարեփոխումներին վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Նոյեմբերի 30-ի լույս դեկտեմբերի 1-ի գիշեր Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 75 անգամ։ Այդ ընթացքում տարբեր դրամաչափի հրաձիգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղությամբ արձակվել է մոտ 2000 կրակոց։ Շփման գծի հարավային և հարավարևելյան ուղություններով ադրբեջանական զինուժը կիրառել է նաև հաստոցավոր ավտոմատ նռնական Ն-12 արկ, իսկ արևելյան Մարտունու պաշտպանական հատվածում 82 մմ-անոց ականանետ 6 արկ։ Հակառակորդի նախարարցակ ակտիվությունը ճնշելու համար պաշտպանության բանակի առաջապահ ուժերը դիմել են անհրաժեշտ գործողությունների և շարունակել վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրները։ Համբուրգում դեկտեմբերի 8-ից 9-ը կայանալիք ԵԱԿ արտաքին գործերի նախարարների խորհրդի ժամանակ կքննարկվի նաև ադրբեջանա-ղարաբաղյան հակամարտության կարգավորման վերաբերյալ հարցը։ Այդ մասին ճեպազրույցի ժամանակ հայտնել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նախանշված է նաև Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումը ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահող երկրների արտաքին գործերի նախարարների միջնորդությամբ։ Խորհրդի նիստից հետո դեկտեմբերի 2-րդ 10-օրյակում սպասվում է ԵԱՀԿ Միսկի խմբի նորանշանակ ֆրանսիացի համանախագահ Ստեֆան Վիսկոնտիի այցը տարածաշրջան, հայտնում են ֆրանսիական դիվանագիտական աղբյուրները։ Բյուջե 2017-ի նախագիծը հասավ խորհրդարան, այսօր ազգային ժողովի մշտական հանձնաժողովների և խմբակցությունների համատեղ նիստում գալիք տարվա գլխավոր ֆինանսական փաստաթուղթը ներկայացրել է ֆինանսների նախարար Սպարտակ Թևոսյանը, պատգամավորների հարցերին պատասխանել կառավարության ղեկավարը։ Ավանդաբար բյուջեի նախագծի ներկայացմանը նվիրված հանդիպումները հենց խորհրդարանի փոքր դահլիճում են անցկացվում։ Այս անգամ դահլիճը ոչ բոլոր ներկայացողներին կարողացավ տեղավորել, և գործադիրներ բազմամարդ կազմով եկել, և պատգամավորներն էին ակտիվ ներկայացել։ Ամեն դեպքում ավանդույթը պահպանվեց ֆինանսա-բյուջետային և տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը մեկնարկը հայտարարեց։ Գլխավոր բանախոսը ֆինանսների նախարարն է, 2016-ը լավատեսական թվերով է ամփոփվելու։ Խոսքը համախառնիկի արդյունքի մասին է, 8%-ից ցածր չլինի, եթե ավել չլինի։ Արդյունաբերական արտադրանքի կապիտալ շինարարության ծավալը 4%-ով կաճել նախորդ տարվա համար, իսկ գյուղատնտեսության արտադրանքը ընդհանուր առմամբ ծավալը կավելանա 10%-ով։ Այս ցուցանիշները լավատեսության հիմք են տալիս նաև 2017-ի համար։ Համախառն ներքին արդյունքը գալիք տարվա համար 254 միլիարդ 200 միլիոն դրամ է նախատեսվում, 2016-ի համեմատ 8% աճով։ Բյուջե 2017-ը կազմել են այդ տրամաբանությամբ։ Համախմբված բյուջե եկամուտները 89 միլիարդ 789.8 միլիոն դրամի չափով։ Ծախսերը 95 միլիարդ 299 միլիոն դրամ։ Դեֆիցիտը 5 միլիարդ 509.2 միլիոն դրամի չափով։ Հարկային եկամուտները կազմեն 17.7%-ով, իսկ ընդհանուր եկամուտները 8.9%-ով հաշվի առնելով այս տարվա վերջին փոփոխությունները։
Բյուջեն ընդգծված սոցիալական ուղղվածություն է ունենալու 2016-ի համեմատ 6.3%-ով աճած ծախսերի մոտ 70%-ը սոցիալական ուղղվածության են։ Ընդհանրապես 67.5%-ը, բայց դրա մեջ չի մտնում այն բոլոր շինարարական օբյեկտները, որոնք սոցիալական բույթն են կրում, երբ որ դրանք էլ մենք տեղադրենք, արդեն 70%-ից ավելին կլինի։ Գործող սոցիալական ծրագրերը պահպանվում են, ավելանում են նորերը 11 միլիարդ 700 միլիոն դրամ կապիտալ շինարարությանը կուղվի 900 միլիոն դրամ է ուղվելու ջրամատակարարման ոլորտին, կրթության բնագավառին հատկացվող գումարները 650 միլիոն դրամով կավելանան, դրա մեծ մասը Շուշիի տեխնոլոգիական համալսարանի համար է նախատեսվում։ Նորությունները կառավարության ղեկավարն է մեկնաբանել, սոցիալական ոլորտի նորություններից մեկը պատերազմի առաջին և երկրորդ կարգի հաշմանդամների ընտանիքների կոմունալ ծախսերի սուբսիդավորման ծրագիրն է։ Այդ ընտանիքները հոսանքի գազի վճար չեն տալու տարին 12 ամիս։ Ծրագրի կարգը դեռ մանրամասն մշակվելու է, առայժմ հստակն այն է, որ սուբսիդավորումը լինելու է որոշակի լիմիտով և ընտանիքի անդամների թվի հաշվարկով, ավելի ուշ սուբսիդավորվող ծառայությունների ցանկն էլ կընդլայնվի։ 2 միլիարդ 870 միլիոն դրամ համայնքների դոտացիայի համար է նախատեսվում, մոտ 90 միլիոն դրամով աճը 2016-ին բազմաթիվ համայնքների տրամադրված մեքենաների սպասարկումը ապահովելու համար է, ծրագիրը շարունակվելու է։ Գյուղերում մեր ամենամեծ ծրագրերից մեկը համարում ենք մանավանդ Քաշաթաղի շրջանի և հեռավոր ծայրամասային գյուղերում այդ նման մեքենաների տրամադրումը։ Գյուղատնտեսության ոլորտում հատկացումների աճը նոր ծրագրերի մեկնարկով է հիմնավորվում, ծրագրերի հիմքում էլ անհրաժեշտությունն է։ Կաթի և տավարի խոշորի մասին մենք այսօր պրոբլեմ ունենք արդեն։ Նոր ծրագրերը ոչ միայն այս խնդիրը կլուծեն, այլև երկրագործության զարգացման համար նոր պայմաններ կապահովեն, ակնկալում է վարչապետը։ Հարկային եկամուտների աճը տնտեսական աճից ավելի բարձր է լինելու, կառավարության ղեկավարը վստահեցնում է, դա ի հաշիվ խստացումների չի լինի, ընդհակառակն գործարար միջավայրի համար հաճելի նորություններ կլինեն։ 2007-ից հետո կառավարությունը հարկային համաներման երկրորդ նախաձեռնությամբ է հանդես գալիս։ Մոտորապես տուժերի 10% և տուգանքի 40% մարելու դեպքում ազատում է 50% տուժից և 60% տուգանքից։ Հարկային ոլորտից մեկ այլ նախաձեռնությունը անհուսալի ապարքներից հրաժարվելն է։ 2009 թվականի հունվարի 1-ից հետո փաստացի գործունեություն չիրականացնող, գույք և եկամուտներ չունեցող հարկ վճարողներին ամբողջությամբ ազատել հարկային և այլ պարտադիր վճարների գործող պարտավորությունների կատարումից, հաշվի առնելով այդ պարտավորությունների գազման անհուսալիությունը։ Արդյոք դա չարաշահումներ չի բերի, հնչած մտավախությանն ի պատասխան կառավարության ղեկավարը խոստանում է, աշխատելու են բացառել, պարտաճանաչ հարկատունների համար էլ արտոնություններ կլինեն, ավելի ճիշտ ապրիլյան պատերազմից հետո մինչև տարեվերջ սահմանված արտոնությունները կգործեն նաև 2017-ին։ Բազմաթիվ ծրագրեր իրականացվելու են ապրիլյան պատերազմից արված հետևությունների հաշվարկով, քաղպաշտպանության միջոցառումները ուշադրության կենտրոնում են լինելու, դրանց նաև խոշոր արտաբյուջետային միջոցներ են ուղղվելու։ Ընդհանուր առմամբ կառավարության ղեկավարը 2017-ը խոստումնալից է համարում, բյուջե 2017-ը կազմելիս ոչ թե առավելագույն, այլ նվազագույն ակնկալիքներն են հիմք ընդունել։ Եթե տա աստված պղնձի գների սահմանը լինի այնպիսին, ինչպիսին այսօր կա, մեր մտքերը մոտ 5-7% ավելին է լինելու, քան պլանավորվածը, բայց մենք վերցրել ենք այն պեսիմիստական տարբերակը։ Բյուջե 2017-ի ոլորտային մանրամասները հանձնաժողովային քննարկումներում են լինելու։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Արցախի, Հայաստանի և Ռուսաստանի մի խումբ հայ ճարտարապետների ներգրավմամբ ԼՂ ամտանգության խորհրդի քարտուղար և քաղաքաշինության նախարարի ներկայությամբ երեք Թալիշում քննարկվել է գյուղի նոր հետագագծի նախագիծն ու գյուղի վերակառուցման առաջին փուլի կազմակերպչական աշխատանքները։ Համայնքը կարճ ժամանակահատվածում իր բնակիչներին կներկայանա լրիվությամբ նոր և թարմ շնչով։ Եվ ամենակարևորը, ինչպես վստահեցրել են քննարկման մասնակիցները, կունենանք ապահով ու անվտանգ Թալիշ։ Հանրապետության ամենախոշորշին հրապարակի վերածվող Թալիշում առաջին աշխատանքը շինարարներին կենցաղային պայմաններով ապահովելն է։ Վրաններն արդեն տեղադրված են, խոհանոցի շինարարությունն է ընթացքի մեջ, դրան կհաջորդի սանհանգույցի կառուցումը, իսկ թե մոտապագայում ինչ տեսք ունենա գյուղը, որտեղից և ինչպես են սկսելու համայնքի վերականգնման աշխատանքները, քննարկվում է այս վրանում։ Հայաստանի ազգային ճարտարապետաշինարարական համալսարանի ռեկտոր Գագիկ Գալստյանն է ներկայացնում Թալիշի հատակագծման նոր նախագիծը, ըստ որի գյուղը կունենա առանձին մանկապարտեզ հանդեսությունների տուն, կբարեկարգվի գյուղի ոչ տարածքը և գեղեցիկ տեսք կստանա գյուղ մտնող հատվածը, և այս քանը նախատեսված է մի փոքրիկ մասն է։ Այս քառակուսում մեջ գրած է կոորդինատները, ստեղ եթե լավ նայենք, այս հիմնական կարմիր գծից 5 մետր է,
եւ ամեն մետր 1 հետո միջանկյալ հորիզոնականները։ Պետք է ազատվենք գյուղում առկա վերակներից եւ վերակառուցենք բոլոր բնակելի տներն ու ներհամայնքային ճանապարհները, նշում է քաղաքաշինության նախարար Կարեն Շահրամանյանը, նաեւ հավելում՝ հարկի ղազ դեպքում ոչ թե կվերանորոգեն, այլ կկառուցեն նոր բնակելի տներ բոլոր հարմարություններով։ Այստեղից մենք մտնում ենք գյուղ, սա էս մեր ճանապարհի բանն է, գրավյուրքի քուչեք նայեք։ Ուրեմն այս հատվածով գալիս ենք ստեղ նայեք, ուրեմն մեկ փողոց, երկրորդ փողոց, ստեղ ուզում ենք մենք հենց նոր նայեցինք էլի, երրորդ փողոցը մտցնենք ու արդեն այդ փողոցների արանքում կառուցապատման արդեն մեր ընդհանուր թաղամասի նախագիծը։ Թալիշում առայժմ Կապալառոն և Ռոստրոյ ընկերությունն է, անհրաժեշտության դեպքում կընդգրկվեն նաև շինարարական այլ կազմակերպություններ։ Ճարտարապետ Գևորգ Սաֆրազբեկյանն արդեն 30 տարի է, ինչ բնակվում ու աշխատում է Մոսկվայում մասնագիտությամբ։ Մինչ 3 Թալիշի մասին մեր հայրենակիցն ընդամենը լսել էր, եկավ ու տեսավ, հիացած է գյուղի աշխարհագրական դիրքից, բայց եւ ցավ է ապրում համայնքի այսօրվա տեսքից։ Այստեղ առաջնահերթորեն պետք է լուծվի անվտանգության ապահովման հարցը, որից հետո բնակիչների համար ստեղծել անհոգ ապրելու եւ արարելու բոլոր պայմանները, ընդգծում է ճարտարապետը։ Հավաքվել ենք, որ հասկանանք, ինչով կարող ենք մեր զուտ մասնագիտական ինչ օգնություն անենք, մոտարապես էսքիզային ծրագիրը հասկացանք, ոնց պետք է արվի, ու բոլորի, ասենք, միտքն է, որ կառուցվի նոր ավան եւ նախագծի, ասենք, առաջնահերթ փուլից կամաց-կամաց զարգացվի։ Պետությունը հնարավոր բոլոր միջոցները կօգտագործի Թալիշի վերականգնման ուղղությամբ, իրականացող համալիր աշխատանքներին աջակցություն կցուցաբերի նաև Հայաստան համահայկական հիմնադրամը, որտեղից են սկսելու վերակառուցման աշխատանքները, հնարավոր ինչ խնդիրներ կարող են առաջանալ շինարարության ընթացքում և վերջապես ճարտարապետական ինչ լուծումներ կստանա գյուղը, այս ամենը քննարկման ենթակա է, որի համար էլ ճարտարապետները հավաքվել են Թալիշում, ասում են, այստեղ ամեն մանրուկ պետք է մանրակրկիտ ուսումնասիրել, որից հետո անցնել գործի։ Թե առաջի փուլի կառուցումը, հետագա զարգացման խնդիրները, երրորդ փուլը բոլոր ինֆրաստրուկտուրաները կապած ապրելակերպի, կուլտուրկենցաղի հետ, ինչի նաև աշխատատեղերի հարցը, որը մենք գտնենք, որ շատ ակտուալ է, եւ մեր ճարտարապետաշինական համալսարանը, ինչպես նաև Հայաստանի շինարարների միությունը միշտ հաճիքով կմիանան, կլուծեն բոլոր խնդիրներին։ Ինչքան ես եմ հասկանում, ժողովրդն է պատրաստ, գա մնում է պայմանը ստեղծել։ Դե ես էլ հույսով եմ, որ մի մեծ խումբ ունենք ճարտարապետներ փայլուն այսօր Հայաստանում, մի մեծ խումբ ունենք շնարներ փայլուն, որ եթե բոլորս հավաքվենք, ինձ թվում է մի խելոք, մի սիրուն, մի բան կարող լինի, շատ մեծ օգուտ։ Գյուղի վերականգնման ու զարգացման ծրագրի շրջանակում օրվա հիմնական մասը Թալիշում է անցկացնում հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը։ Որքանով է անվտանգ այսօրվա Թալիշը, այս հարցում Արցախի հերոսը առավել քան վստահ է։ Այսօրվա պաշտպանական հատվածը ընդհանրապես համապատասխանող, որպես մեր բոլոր բնակավայրերն, ամանավան Թալիշ համայնքը, իր անվտանգությունը ապահովված է։ Անվտանգ է, հանգիստ է, նորմալ է, եւ ես կոչկանեմ բոլոր ժողովրդին, որպեսզի այն մտահոգությունը, որ կարող կրակեմ մեր բնակավայրի վրա հետախուզական խմբերը, նրանք թողնենք հետին պլանում։ Այդուհանդերձ, եթե հակառակորդն ասենք անմտություն անի եւ կրակի Թալիշի ուղությամբ, ապա պատասխանն արդեն ոչ թե համարժեք, այլ խիստ է լինելու, քան երբևէ։ Դա լավ է գիտակցում նաեւ Ադրբեջանի իշխանությունն ու դժվար թե այդ քայլին դիմի, վստահեցնում է Վիտալի Բալասանյանը։ Արդեն այդ դասերը մենք քաղել ենք, եւ թե ռազմական, թե քաղաքական իշխանությունը, վստահ եմ, համոզված եմ, որ մենք կատարել ենք այնպիսի adekvat քայլեր, որ երբևէ Ադրբեջանը չի համարձակվում մեր վրա կրակել։ Թալիշում արդեն ենթակառուցվածքները վերականգնվել են, գյուղը էլեկտրաֆիկացված է, ապահովված գիշերային լուսավորությամբ, ճանապարհները վերանորոգվում են, ջրամատակարարման ցանցը վերականգնվում, իսկ գյուղի ամբողջական վերակառուցումից հետո Թալիշը հավանաբար ավանի կարգավիճակ ստանա։ Մենք վերանայելու ենք ընդհանուր օրենսդրական նախաձեռնությամբ իշխանությունները առաջարկելու են առաջիկից սահմանամերձ բնակավայրերը հարկերի տեսքով, ինչու էլեկտրաէներգիայի տարբեր, այստեղ լինելու և սուբսիդավորում է լինելու տարբեր էներգակիրների, հողի, ջրի հարկերի, անասնահարկի մասին վերանայվել է, և համոզված եմ, որ բնակչությունը կզգա իր վրա։
Թալիշի վերակառուցման որոշումը կայացվել է առաջին հերթին հաշվի առնելով թալիշցիների կարծիքը, սակայն կառուցվող ավանում կարող են բնակություն հաստատել բոլոր նրանք, ովքեր ցանկություն կհայտնեն, իսկ համայն քնոր շնչով կարճ ժամանակահատվածում կներկայանա իր հին ու նոր տերերին։ Մենք սեպտեմբերի 1-ին դպրոցի բացումը անելու ենք եւ կտեսնենք այստեղ մի հատ ուրիշ հրաշք տարածք իր բոլոր կառույցներով։ Գենադի Երեմյան, Աշոտ Գասպարյան, օր։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության նախաձեռնությամբ 1988 թվականի դեկտեմբերի 1-ը առաջին անգամ նշվել է որպես ձյահի դեմ պայքարի համաշխարհային օր։ Օրն առիթ է անդրադառնալու մարդու իմունային անբավարարության վիրուսի և ձեռբերովի իմունային անբավարարության համախտանիշի հակազդման ուղղությամբ տարվող աշխատանքներին, ձեռքբերումներին, խնդրի նկատմամբ հասարակության լայն խավերի ուշադրությունը գրավելու համար։ Տարբեր տվյալներով աշխարհում կա 38 միլիոն միավոր ապրող մարդ, նրանց գերակշռ մասը Աֆրիկայում է։ Հայաստանի Հանրապետությունում մարդու իմունային անբավարարության վիրուսով վարակվածության դեպքերն արձանագրվում են 1988 թվականից։ Մեր Հանրապետությունում միակ վարակի առաջին դեպքն արձանագրվել է 2000 թվականին։ 2009 թվականից Արցախում գործում է ՄԻԱՎ-ի կանխարգելման ուղղված պետական ծրագիր։ Վերջին տարիներին լաբորատոր հետազոտությունների աճով պայմանավորված բարելավել է ՄԻԱՎ վարակի հայտնաբերումը։ Առ այսօր մենք ունենք 67 դեպք, համեմատ 2015 թվականի, ավելացել է 12 դեպքով, 55 դեպքի դիմաց։ 67 դեպքի մեջ մտնում է առական սերի 38 դեպք, իգական սերի 26 դեպք և 3 երեխա և 8 մահվան դեպք ունենք, 1 մահվան դեպք մենք տվել ենք այս տարին։ Միավոր վարակված մարդկանց մոտ 90% չգիտի իր վարակված լինելը և նույնիսկ չեն կասկածում իրենց օրգանիզմում վարակի առկայությունը, քանի որ վարակվելուց հետո 7-ից 15 տարի ակնհայտ կլինիկական ախտանշաններ չեն ունենում։ Մինչդեռ վարակվելուց մի քանի օր անց վարակված մարդն արդեն իսկ կարող է վարակել ուրիշներին։ Օրգանիզմում ՄԻԱՎ-ի առկայությունը հաստատել կամ շղթել հնարավոր է միայն համապատասխան հետազոտություն անցնելով։ Երբ մենք հայտնաբերում ենք այդ դեպքերը, մենք անպայման ուղարկում ենք արյան պրոբաները Երևան, Երևանի ձյանի կանխարգելման կենտրոնում, այնտեղ հաստատում են ՄԻԱՎ վարակը և հետով մենք անպայման այդ մարդկանց, ում արյան մեջ հայտնաբերվել է ՄԻԱՎ վարակը, մենք ուղարկում ենք Երևան։ Այնտեղ իրենք անցնում են կլինիկական լայն հետազոտություններ և այն մարդիկ, ով կարիք ունեն հակառետրովիրուսային բուժման, նրանց նշանակում են այդ բուժումը և անվճարը այնտեղ բոլոր բաները կատարվում, լաբորատոր հետազոտությունները, դեղերի նշանակումը և դեղերի տալը և 6 ամիսը 1 անգամ այդ մարդիկ անպայման պետք է անցնեն այդ հետազոտությունները նորից լաբորատորիայում, որ բժիշկը ունենա նոր պատկեր այդ մարդի առողջության մասին։ Այն վարակակիրներն, ովքեր հնարավորություն չունեն գնալ Երևան, կենտրոնի հրավերով գալիս են մասնագետներ և տեղում իրականացնում համապատասխան աշխատանքները։ Եթե տարիներ առաջ շրջանառվում էր այն տեսակետը, թե վարակը հիմնականում տարածվում է արտագնա աշխատանքի մեկնած տղամարդկանց միջոցով, ապա այսօր կենտրոնի տնօրեն Օֆելիա Գրիգորյանը մտահոգիչ տեսակետ է հնչեցնում։ Այսօր ես կասեմ, որ վարակի աղբյուրը գտնվում է Ղարաբաղում և ունենք այսօր շատ դեպքեր, որոնք վարակվել են Ղարաբաղում։ Անշուշտ հիվանդությունը հաղթահարելու հարցում իրական առաջընթաց է գրանցվել։ Աննախադեպ թվով մարդիկ բուժում են ստանում։ Տարեստարի նվազում է ձյայի հետ կապված պատճառներով մահացության ցուցանիշը, իսկ միավոր ապրող մարդկանց կյանքի տևողությունը երկարում է։ 2010 թվականից ի վեր մորից երեխային փոխանցման միջոցով վարակված երեխաների քանակը կիսով չափ նվազել է։ Այս տարին 12 դեպքերի մեջ մենք ունենք 2 հղի կանայք ունեցել ենք, այդ հղի կանայքները ուժե ունեն երեխաներ և մենք ժամանակին հայտնաբերել ենք և Երևանի բժիշկների միջոցով
նրան նշանակել են հակարետրովիրուսային բուժում, ստացել են իրենց դեղերը և այսօր մենք ունենք երկու առողջ երեխա։ Եվ ես կասեմ, այս ծրագիրը, որ սկսել է գործել, մենք առ այսօր ունենք 7 առողջ ծնված երեխաներ։ Հատուկ ծրագրի միջոցով շեշտակիորեն ավելացել է համաճարակաբանական հետազոտությունների քանակը։ Այս տարվա ընթացքում կատարվել է մինչև 7000 հետազոտություն։ 1 միլիոնով ավելացել է նաև պետբյուջեի ծրագրին հատկացվող գումարը, հասցնելով 6 միլիոնի։ Գոհար Ռուստամյան, Աշոտ Գասպարյան, Օր։ Արցախի բասկետբոլի 2001 թվականի հավաքականը նոյեմբերի 20-ին մեկնել էր Վրաստան, Թբիլիսիում մեկնարկած հնգորյա ուսումնամարզական հավաքներին մեր բասկետբոլիստները գերազանց մասնակցություն են ունեցել։ 2001 թվականի հավաքականը նաև Հայաստանի Հանրապետության գործող չեմպիոնն է։ Հայաստանի Հանրապետության բասկետբոլի ֆեդերացիան Արցախի թիմից 7 մարզիկի հրավիրել հավաքական մասնակցելու Եվրոպայի առաջնությանը։ Հայաստանի հավաքականը Վրաստանի հրավերով մեկնեց Թիֆլիս, որտեղ անցկացրեցին ուսումնամարզական պարապմունքներ, եւս 5 հատ մեկ 5 խաղ խաղացինք, ինգերական խաղեր տարբեր թմերի հետ։ Այս անգամ էս հավաքին ընդգրկված էին 7 Ստեփանակերտի մեր Արցախ բասկետբոլիստները, 7-ն էլ Երևանի Արաբկիրակումից էին, այդ երկու թիմով էին գնացել։ Վրաստանում ցուցաբերած գերազանց արդյունքներն ու միջայտ Հայաստանի Հանրապետության չեմպիոնի կոչման արժանանալու հանգամանք նարից հանդիսացավ, որ մեր մարզիկներին հրավիրեն Հայաստանի Հանրապետության 2001 թվականների հավաքական հանդես գալու Եվրոպայի առաջնությունը։ 7 մարզիկների մասնակցությունը Հայաստանի հավաքական թիմում մեծ առաջընթաց է մեր ֆեդերացիայի համար, մարզիկների համար էլ ոգևորության առիթ։ Այս տարիքային տղաները Հայաստանի Հանրապետության առաջնության գրավել են առաջին մրցանակային տեղ։ Դրա համար ստեղծվել է հավաքական թիմ և ընդգրկվել են իրենք մեր այդ թիմի կազմը։ Մեզ համար այդպեսի քանակով 7 հոգի և մարզիչով մեկնել ինչ-որ պետություն Հայաստանի հավաքականի կազմի մեջ առաջին անգամ էր, իհարկե մի քիչ ուզող բաներ շատ ունենք։ Ոգևորության այդ մեկտեղ պատասխանատվությունն է մեծ։ Կես տարինքի ժամանակ չէ նախապատրաստվելու նման կարևոր մրցաշարի, ամեն դեպքում մեր թիմի մարզիկները ջանք ու եռանդ չեն խնայում յուրաքանչյուր վարկյանը արդյունավետ օգտագործելու համար։ Ես արդեն զգում եմ ոնց որ մարզիչ ինձ հրապարտականություն, որ պետք է Եվրոպան ներկայացնենք Հայաստանի դրոշի տակ և հասկանալ է, այս կես տարին կրթնաշանք աշխատանք պետք է կատարենք։ Կմասնակցենք Եվրոպայի առաջնությանը։ Մեզ մնացել է գրեթե կես տարի, որպեսզի ներկայացնենք Եվրոպայում մեր ուժը և ինչու՞ չէ նաև հաղթենք այնտեղ։ Նախապատրաստական մարզումները տևելու են կես տարի, եկող տարի հուլիսին մեկնարկելու է Եվրոպայի բասկետբոլի առաջնությունը։ Մեր մարզիկները մեծ հույսեր են կապում այդ մրցաշարի հետ։ Հարություն Մկրտչյան, Մերուժան Մարտիրոսյան, Օր։ Արցախի բիլիարդի ֆեդերացիան նույնպես պասիվ չէ, նոյեմբերի 25-ից 30-ը անցկացվել է բիլիարդի մրցաշար։ Ցանկացողները շատ էին, բայց ընդունվել է 20 լավագույն մարզիկի հայտ։ Խմբային մրցապայքարում ընդգրկված էին հնգական մարզիկ, լավագույն 2-ն անցան եզրափակիչ փուլ։ Հաղթողը ճանաչվել Բագրատ Միքայելյանը։ Ենբադակենտրոնում անցկացված մրցաշարի կայացման իրենց ներդրումն են ունեցել նաև մայրաքաղաքի հիմնարկ ձեռնարկությունները։ Ուզում ենք լավագույնները խաղային, որ ավելի բարձր մակարդակ, ասենք խաղային մակարդակ ստանանք։ Նախ խմբայիններ, 20-ին 4 մարզանոցին 4 խումբ, 5 հոգով, ամեն տեղից, ամեն խմբից 2-2 անցանք, արդեն 1/4։ Դժվար պայքարը հիմա, ճիշտ ասած, սերնդափոխություն է, հիմա բիլիարդում, ասենք, ավելի ժահերների դասարտները ավելի լավ արդյունք են ցույց տալիս։ Պատրաստվում ենք նաև ամսի 9-ին, դեկտեմբերին Հայաստանի առաջնության մասնակցելու համար, նաև Ռուսաստանում միջազգային Մոսկվա քաղաքում 17 թվականին ուզում ենք ծրագրենք, ասենք Հայաստանի հետ միասին էլի, ասենց մի հատ խոշոր մրցաշար Հայաստանի ֆեդերացիայի հետ մեկտեղ։ Ինչպիսին է լինելու այս տարվա ձմեռը, օդերութաբանական կանխատեսումների համաձայն սպասվում է խառը ձմեռ, ինչի նշանակում է, որ կլինեն ինչպես սառնամանիքներ, այնպես էլ ձմռանը ոչ այնքան հատուկ, շատ տաք հորեր։ Ձմռան հավանական ջերմաստիճանի և տեղումների քանակի մասին Գոհար Ռուստամյանը ներկայացնում։
Ձմռան 3 ամիսներին մեր հանրապետության տարածքը շատ հաճախ ենթարկվելու է հիմնականում Սկանդինավիայից ներթափանցած արկտիկական ցուրտ հոսանքների ազդեցությանը, որոնք առաջացնելու են օդի ջերմաստիճանի նվազումներ, ձյուն։ Ժամանակ առ ժամանակ մերձավոր արևելքից ներթափանցող արևադարձային տաք հոսանքների պատճառով կնկատվի օդի ջերմաստիճանի զգալի բարձրացում։ Օդի ջերմաստիճանի վայրիվերումների պատճառով մասնագետները խառը ձմեռ են կանխատեսում։ Առաջկա ձմեռվա ընթացքում կլինեն և սառնամանիքային օրեր, երբ օդի ջերմաստիճանը 7-10 աստիճան ցուրտ կլինի, և շատ տաք օրեր, երբ օդի միջին ջերմաստիճանը կբարձրանա կլիմայական նորմայից 8-10 աստիճանով։ Ձմռան օդի միջին ջերմաստիճանը սպասվում է կլիմայական նորմայից մի քիչ բարձր, իսկ տեղումների քանակը կլինի նորմայի սահմաններում։ Միջերկրական ծովից տաք օդային հոսանքների ներթափանցման պայմանավորված աշնան վերջին օրերը աչքի ընկան օդի ջերմաստիճանի կտրուկ բարձրացմամբ։ Ձմեռն արդեն իր իրավունքների մեջ է, իսկ դա նշանակում է, որ առաջիկա օրերին սպասվում են տեղումներ և ջերմաստիճանի նվազում։ Այս գիշեր և վաղը ցերեկը հանրապետության տարածքում կդիտվի անպամատության խտացում, հնարավոր են տեղումներ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 2-5, ցերեկը 10-15 աստիճան տաքություն, իսկ դեկտեմբերի 3-5-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Դեկտեմբերի 6-ին արդեն սպասվում են նորից տեղումներ լեռնային և նախալեռնային շրջաններում, ձյունախառն անձրև և անձրև, օդի ջերմաստիճանը կնվազի 2-5 աստիճանով հայմատած դեկտեմբերի 2-ի հետ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության առընթեր արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից էլ տեղեկացնում են, որ հանրապետության տարածքում անցանելի են ներհանրապետական և միջպետական ավտոճանապարհները։ Գոհար Ռուստամյան, Աշոտ Գասպարյան, օր։ Ինչպիսի եղանակ է սպասվում այս գիշեր և վաղը ցերեկը հանրապետության տարածքում, տեղեկացեք վարկյաններ անց, բարի գիշեր։ SBS. Միայն որակյալ շինանյութ։ Ամրաններ անմիջապես Ռուսաստանի դաշնությունից։ Ծառայությունների մատուցման նոր որակ։ Ամրանների կտրատում ըստ պատվիրատուի պահանջի։ Առաքում ընդհուպ մինչև երկարաչափ վեր։ Մեծածախ ու մանրածախ վաճառք։ Գնային հարմար տիրույթ կախված տրամագծից ու ցավալից։ SBS. Ձեր օջախի լավագույն ընկեր։ Հանրապետության տարածքում կդիտվի անպամացություն, հնարավոր են թույլ տեղումներ, վարկյանում 3-8 մետր արագությամբ հյուսիս-արևելյանքամի։ Օդի ջերմաստիճանը գիշերը 2-5, ցերեկը 10-15 աստիճան տաքություն։